Ես քեզ հիմա հարց եմ տալու։ Ինչ չես խփում։ Նայի աչքերիս մեջ ու ճիշտ ասա։ Ինչ ասել Վանոն։ Չհասկացա։ Վանոն ինչ կապ ունի։ Քո հետ է կապված ասելիքս։ Վանոյին ինչի հիշեցիր։ Ինչ կապ ունի Վանոն։ Հոսա քո հետ եմ։ Դե ես էստեղ անհամբեր սպասում էի, որ դու կգաս։ Մտածում էի էլի հաստատ Վանոյի հետ կռիվ ես արել։ Չկա տենց բան։ Դե դրա համար էլ հենց եկար հարցրեցի Խոսրով։ Լսի կլինի դու ընդհանրապես չխառնվես իմ ու Վանոյի հարցերին ու առհասարակ իմ դրսի հարցերին։ Խոսրով ինձ ինչի չէ իր ասել, որ Բակուրը մեր գյուղի հիվանդանոցում է աշխատում։ Լսի, ես ինքսել եմ դրա մասին ուրիշից իմացել ու հենց էդ էլ ուզում էի քեզ հարցնեի։ Ասա։ Ուրեմն ես քեզ հարց եմ տալիս, ինչ չես խափում, պատասխանում ես նենց ոնց կա, լսում ես ինձ։ Լսի ինչ եմ ասում։ Մի ժամանակ առաջ դու ինձ համոզում էիր, որ արևը ինչ-որ բժիշկի հետ էր շփվում։ Այդ ճիշտ էր։ Ավելի կոնկրետ հարցնեմ, դու գիտեիր, որ այդ բժիշկը իմ ախպերն է։ Խոսրով, ես քեզ երբեք չեմ համոզել, որ արևիկը բժիշկի հետ է հանդիպում։ Ես ուղղակի ասել եմ այն, ինչ որ լսել եմ։ Ու հետո կարծեմ միասին ենք, չէ՞, որ ես զանգեցի եմ բժշկուհուն, որ ինքը ասեց բժշկի հետ գնացել է ինչ-որ տեղ, չես հիշում։ Պաստորեն ուզում ես ասես, դու տեղյակ չես եղել, որ այդ բժշկի իմ ախպերն է եղել։ Չէ, բացարձակ, Խոսրով, ես որտեղից պիտի իմանայի։ Հետո ես ինքս էլ զարմացա։ Ու ինչ ես հարցնում, ընդհանրապես ինչ կապ ունի արևիկը Բակուրի հետ։ Մոռացի, կարևոր չի։ Ու ոչ մի կապ էլ չունեն իրենք իրար հետ։ Էլ հարցեր չտաս այդ թեմայով։ Սուրինի մոտ եմ գնում, ասա, որ ես եմ։ Դուք երևի տեղյակ չեք, էլ ինքը էստեղ չի նստում։ Ո՞նց, տեղափոխվել է։ Արդեն մեկ շաբաթա չի գալիս։ Չեմ հասկանում, կարող է ինչ-որ բան շփոթում ես։ Պարոն Ադամյանց, պետի մոտ մտեք, պետը ձեզ ամեն ինչ կասի։ Բարև, Ադամյան ջան, բարև, նստի։ Ազատ ես։ Մի կես ժամ ազատ եմ, հետո հարցաքննությանը։ Հա, շատ չեմ զբաղացնի։ Ես վերջերս քեզ շատ եմ անհանգստացնում։
Է, վերջացրա Ադամյանց։ Եթե տղա այդ գործի համար ես ասում, անցած լինի։ Համել ես իմ գործն եմ արել։ Եթե փաստեր լինեին կամ ինչ-որ նման մի բան, լավ, անցած լինի։ Հիմա ինչ կա։ Ինձ Սուրենն է պետք։ Չեմ կարողանում կապնվել։ Կիսատ գործ ունեմ էդ։ Շատ կարևոր գործ է։ Իրան եմ անձնարարել։ Հա, բայց Սուրենն էլ չի աշխատում։ Ինչ։ Դե ես դիմումի ազատել են։ Այսինքն։ Դե ասես, որ հոգնել է, էլ չի ուզում աշխատի։ Ինչ-որ անձնական խնդիրներ բան ուներ։ Բոլոր կիսատ թողած գործերը ավարտել է, հանձնել ու գնացել է։ Բայց ո՞ր է գնացել։ Ոնց, սենց հանկարծակին։ Ադամյան, զարմանում եմ։ Հազար տարվա ընկերներ եք ու քեզ չի ասել ուր է գնում։ Համակարգում էր, բոլորը ցնցված են։ Չի ասել ուր է գնում։ Դե ասեց, որ անձնական խնդիրներ ունի, էլ չի ուզում աշխատի, այդքանը գիտեմ։ Իսկ կիսատ գործ, ինչ որ բան, չի թողել, չի անձնարարել, որևից է մեկին անի։ Ադամյան ջան, արդեն ասեցի, բոլոր կիսատ թողած գործերը ավարտել է, հանձնել է ու գնացել է։ Ինչ կա, ես ինչ-որ բանով կարամ օգնեմ։ Չէ, առայժմ չէ, շնորհակալ եմ։ Դե եթե ինչ, գիտես ինձ հետ ոնց կապնվես։ Էլի գնում ես։ Հա, դուրս եմ գալիս։ Խոսրով մի գնա։ Խնդրում եմ։ Ինձ բերել ես այստեղ, թողել ես, ամեն անգամ գալիս ես, համոզվում ես, որ ես լավ եմ, երեխեն լավ է ու էլի գնում ես։ Անգամ ամաչում եմ, որ ես թեմայով էլի խոսում եմ։ Միլենա, ինձ ժամանակ է պետք։ Ես քեզ արդեն դրա մասին ասել եմ։ Ես սովոր չեմ այս կյանքին, այս ամեն ինչին։ Ինչ ճիշտ հասկացի, հարցը քո մեջ չի, հարցը իմ մեջ է։ Ես պետք է հարմարվեմ, հարմակերպվեմ։ Ես հիմա դուրս եմ գալիս։ Ահ, ահ, ինչ եղա, Իլենա։ Ահ, ի՞նչ անեմ, ասա։ Ոչ մի բան, խոսրով կանցնի։ Բժիշկ կանչեմ։ Ահ, չէ, չէ, խոսրով դու գնա, չէ, կպարկեմ, կանցնի թող։ Գնա, մամային կանչեմ, ես գլուխ չեմ հանում։ Խոսրով ոչ մի բան պետք չի անել, ես ակցավա կանցնի։ Ոնց ես ակցավա կանցնի, Միլենա, ես հղիների մասնագետ չեմ, կարող մի վատ բան լինի, սպասի, ես կգամ։ Իմ ամեն օրը վախով ու տագնապով ա սկսվում ու ավարտվում։ Նորմալ ա, սենց էլ պետք ա լինի։ Բժիշկի գնալ հիմա չեմ կարող, էդ ինձ միայն կվնասի։ Ահ, ահ, մենակ թե չկործնեմ ես սրխուն։ Ահ, ես հիմա այստեղ եմ խոսրով քո կողքին, բայց իմ ամենաշատն եմ վախենում, որ կկործնեմ քեզ։ Մարդիս, դու կում եք ուսում։ Սուրենին։ Եստեղ Սուրեն անլու մարդ չի բնակվում։ Հավանաբար դուք փնտրում եք նախկին տիրոջը, բնականում ենք նոր ենք գնել, եկել ենք ուղակի մաքրություն անելու։ Իսկ չգիտեք նախկին տերն ուր ա գնացել։ Հիվանդ մայրը ուներ, մենք իրենից տեղեկացանք, որ իրանք երկրից դուրս են գնալու, հավանական ա Մոսկվա։
Կներեք։ Շնորհակալ եմ։ Հաջողություն ձեզ։ Միլենա, ի՞նչ ա եղել։ Հլա ասա գանգատներդ, ի՞նչ ա եղել։ Նորմալ ատիկին սեդա, մի քիչ ցավեր ունեի, բայց չէ, նորմալ չի։ Պետքա գնանք բժշկի, խոսրով։ Տիկին սեդա նորմալ ա, բժշկի կարիք չկա կանցնի։ Միլենա, ես ցանոթ բժշկ ունեմ, արի գնանք։ Վեր կաց, վեր կաց։ Տիկին սեդա նորմալ ա։ Յուրաքանչյուր աղջիկա մոտ էլ կարա սենց ցավեր լինի, հո ամեն անգամ բժշկի չեն գնա։ Նոր չէր կարում քայլեր, հիմա ասում ա կանցնի։ Հա, նորմալ ա, խոսրով։ Լավ, դե չես ուզում, դե պարկի, պարկի հանգստացի։ Բայց եթե նորից ցավեր ունենաս, կասես, որ անպայման գնանք, էլ քեզ չենք լսի։ Խոսրով, արի, թե սարքեմ, վեր թող խմի, հանգստանա։ Արի։ Հիմա կարիք չկա, չէ՞ ասել, ինչ է այս աղջիկը վատը։ Տղես, ինչ եկել ա մեր տուն, Միլենան, անընդհատ մենակ ա, լացում ա, նեղվում ա, սենց չի լինի, դու հասկանում ես, հղիները շատ զգայուն են, այդ ամեն ինչ հանրադառնում ա երեխու վրա։ Հիմա ինչ, այդ ամեն ինչը վտանգավոր ա։ Չգիտեմ վտանգավոր ա թե չէ, բայց անտեղի այս աղջիկը մի վիրավորի, դու տեսնում ես ինքը քեզ ոնց ա վերաբերվում։ Զուսպ, անգամ վատ ազգում, չի ուզում քեզ նեղություն տա, տանենք բժշկի, գնահատի հետ։ Ու խնդրում եմ, մի բան անելուց մտածի երեխու մասին, որովհետև նորից եմ կրկնում, ամեն ինչը երեխան զգում ա։ Մամ, ինչ-որ բան պետք տա իր տանեի։ Արի։ Հիմա լավ եմ։ Ալո։ Արև ջան, լավ ես։ Լավ եմ, Բակուր Արշակիչ, ամեն ինչ լավ ա։ Արև ջան, ես դուրս եմ եկել, բայց չգիտեմ երբ կգամ, եթե կարևոր թղթեր կան, թող սեղանից կմտնեմ, որ ժամն է լինի, անպայման կնայեմ։ Ահա, անպայման, հանգիստ եղեք։ Արխմի, մաման ասեց, որ օգնում ա։ Մամաց շատ ուշադիր ա, դրա համար ես շատ շնորհակալ եմ իրանից, ու երևում ա, որ քեզ շատ սիրում ա։ Հա, Բակուրն ու Աշխենը միշտ խանդում են, դու ասա լավ ես։ Լավ եմ։ Ուղակի ուզում եմ մի քիչ քնեմ։ Դե քխմես, քքնես։ Բա դու չէիր գնում։ Պետք ա գնայի, բայց որոշեցի մնամ։ Ճիշտ ասում ես, լավ ես, բայց ոչ մի գործ իմ երեխուց կարևոր չի։ Ա, ես իմ համար աշխարհ ամենը լավ տեղն ա։ Որ դու իմ կողքին ես, ես կտրվում եմ այս աշխարից։ Ու մտածում եմ, որ ամեն ինչ լավ ա լինելու, որ բոլոր պրոբլեմները արդեն անցողիկ են լինելու։ Հավատա, ամեն ինչի հետ կհամակերպվեմ, ամեն ինչի, մենակ դու իմ կողքին լինես։ Ոնց ա Գարմելենա։ Արշակը եկել ա, կարող ա իջնեք ճաշեք։ Մամ, Միլենան ուզում ա քնի, ես էլ սոված չեմ։ Ես դեմ չեմ, ես սոված եմ, կիջնեմ հիմա։ Դե եկեք, սպասում եմ։
Ոնց ես? Էլ աչու ձախ չես ընգնում, որ ինչ-որ բաներ ճշտես։ Չէ, դրա կարիքը չկա։ Ինձ ինչ-որ պետք է ճշտել եմ։ Էլ հարցեր չունես? Չես ուզում խոսենք։ Չեմ ուզում։ Վանո։ Հոգնած եմ։ Խոսա հետս։ Հարցեր ունես տուր։ Լսում եմ։ Չեմ ուզում է հարցեր տամ։ Չեմ ուզում, որովհետև գիտեմ, որ ճիշտ չես պատասխանելու։ Ինձ ինչ-որ պետք է ես կճշտեմ։ Ու դրանից հետո արդեն գիտեմ ես ինչ կանեմ։ Վանո։ Շնորհակալություն, Սեդո ջան։ Ես արդեն գնամ։ Շատ գործեր կան։ Գներեք ինձ։ Արշակ նոր է երեկը։ Գործեր կան։ Միլենային հյութ լցրա։ Հեչ լավ չես սնվում, Միլենա։ Ախորժակ չունեմ։ Մաման ոնց ասում է, տենց էլ արա։ Պուջուր, տրամադրությունը թե ոնց է։ Գիտեք ինչ եմ մտածում, ինչ եք տանը նստած։ Լավ եղանակա, դուրս եկեք, մի քիչ զբոսնեք, մաքուր օդ կշնչեք, նստել եք տանը որինչ։ Մամ ջան, Պուջուր, դու քայլել սիրում ես, չէ՞։ Դու Միլենայի հետ կգնաս քո սիրած այգի, միասին կքայլեք, չէ՞, Պուջուր։ Համել վստահ եմ, Միլենային քո հետ հաստատ ավելի հետաքրքիր կլինի, կանես, չէ՞։ Հա, կարող ենք երկուսով գնալ։ Այդ ինչի դու չես գնում, որ… Էլ մի շարունակի։ Մամ, համել ես էլ եմ ուզում դուրս գալ։ Մի նեղվի, Միլենա ջան, բայց իրոք լավ միտքա։ Աշխենի հետ գնացեք, մի քիչ զբոսնեք, համել իրար ավելի լավ կճանաչեք։ Լավ, որ Խոսրովը տենց ա ուզում, գնամ պայուսակս վերցնեմ։ Այդ դեպքում ես էլ գնամ փոխվեմ, գնանք։ Ես քեզ բարդքեմ։ Ես ասեցի չէ, որ ուզում հանգստանամ։ Վանո, ինչ ես դրել մտքիդ։ Ոչ մի բան։ Ես դու հասկանում ես, ես չեմ ուզում, որ մի օր Ադամյանցի տղու հետ սպանեք իրար։ Ես էլ։ Մենք չենք պատրաստ իրար սպանենք։ Այ կարող անենց լինի, որ հանկարծ Խոսրովը Ադամյանցին սպանի։ Իրա հորա։ Իսկ ես ոչ մեկին չեմ պատրաստում սպանեմ։ Այսինքն… Դե օրինակի համար եմ ասում, ես որ պատրաստում հակառականում, ես պատրաստում վերականգնեմ Խոսրովի հետ իմ հին ու բարի հարաբերությունները, դու դեմ ես։ Վանո, ախր ես քեզ լավ եմ ճանաչում։ Չէ, պապ, դու ինձ լավ չես ճանաչում։ Իսկ իմ էլ ոչ մբար չեմ ասել։ Բան չկերար,
Հավաքեմ։ Հավաքի մամջան։ Մամ։ Մի բան եմ ուզում հարցնեմ։ Ասա։ Ուղղակի ինձ պետք է։ Դե ասա, անհանգստացա։ Հիշում ես, երբ Վանոյի հետ սկսեցի շփվել, ինչ որ խոսակցություններ եղան։ Հա, հիշում եմ։ Մամ, պապայի ու Վանոյի հոր միջև ինչ որ լուրջ բան է եղել։ Ես չեմ ուզում այդ թեմայի շուրջ ընդհանրապես խոսանք։ Պարզ է, պաստորեն լուրջ բան է եղել։ Չեմ հասկանում, ինչի եք փորփրում այդ պատմությունը։ Ինչի ենք փորփրում, ինչ ես օգնակիով խոսում, մամ։ Արշակը մի բան է խնդրել, որ մեր ընտանիքում այդ թեմայի շուրջ ընդհանրապես չխոսանք ու այդ ընտանիքի անդամների հետ ոչ մեկ հետ չշփվենք։ Մեծ բան է խնդրել։ Այդ Վանոն այդքան թանկ է քո համար։ Ինչի ես տենց ոգևորվել։ Ես ընդամենը հարցրեցի, ուզում եմ հասկանամ ինչ է եղել։ Արժեր տենց ոգևորվել։ Հիմա էլ դու։ Ինչի էլ ով է հարցրել։ Աշխենը։ Լուրջ։ Խնդրում եմ, այդ թեմայի շուրջ էլ չենք խոսելու, հատկապես Արշակի մոտ։ Պայմանավորվեցինք։ Հետաքրքիր է, Աշխենին ինչի է հետաքրքրել։ Ասում եմ, ինչ լավ արեցինք, չէ՞, որ միասին դուրս եկանք։ Ահա։ Աշխեն, մի բան հարցնեմ, ճիշտը կպատասխանես։ Կփորձեմ։ Ստիպված ես, չէ՞, ինձ հետ տանից դուրս եկել։ Ճիշտ եմ, չէ՞, նկատել։ Չէ։ Աշխեն, ձեր տուն եկած առաջին իսկ վարկյանից նկատել եմ, որ դու ինձ վատ ես վերաբերվում։ Ուզում եմ հասկանամ այդ ինչից է։ Միլենա, ես իմ եղբայրներին շատ-շատ եմ սիրում։ Ու կապ չունի հարցը ինձ ա վերաբերվում, թե նրանցից որևէ մեկին։ Եթե իրանցից ինչ-որ մեկը ուրախ է երջանիկ, ուրեմն ես էլ եմ նույն բանը զգում։ Ես շատ ուրախ եմ, որ դու ու Խոսրովը երեխա եք ունենալու։ Ես հաստատ այդ երեխային շատ-շատ եմ սիրելու, այդ ուրիշ ձև չի էլ կարող լինել։ Ու իմացի, որ ես միշտ հաշվի եմ նստում նրանց որոշումների հետ։ Դու հիմա ամեն ձև ուզում ես շրջանցես իմ հարցը։ Հաշվի ես նստում քո եղբայրների հետ, բայց մեկա քո կարծիքին ես, չէ՞։ Աշխեն, ինչ ճիշտ հասկացի։ Ես հիմա քեզ չեմ համոզում, որ դու ինձ սիրես։ Ուղղակի մենք միասին նույն տանն ենք ապրում։ Ու ես չեմ ուզում, որ մենք թշնամիներ լինենք։ Ես նման բան չասեցի, Միլենա։ Հասկացա։ Շատ շոգ, հա, գնա մի բան վերցնեմ, խմենք, լավ։ Ես չեմ հասկանում Աշխենը ինչին է պետք։ Հիմա էլ քո ինչին է պետք, ես չեմ հասկանում այդ պատմությունը։ Ուղղակի ինձ պետք է իմանալ։ Տղես, այդ վատ թեմայ է, ես չեմ ուզում այդ թեմային անդրադառնանք։ Մեզ չի վերաբերվում։ Դու երևի ուզում էիր ասել, ինձ չի վերաբերվում։ Խոսրով, հայրդ կբարկանա, եթե իմանա այդ թեմայի շուրջ խոսել ենք։ Խնդրում եմ, Աշխենին է բան մի ասա։ Ուզում ես ասես, չիմանամ ինչի է հետաքրքրվել։ Կասես ով ու ինչ ա քեզ ասել։ Մամ ջան, ես երեխա չեմ։ Պապան ասում ես արգելում ա խոսալ ես թեմայով, ժամանակին չեր թողում Վանոյի հետ ընկերություն անեմ։ Ես ուզում եմ իմանամ, ես իրավունք ունեմ իմանալու։ Ուստեղ մի հետաքրքիր
փաստ կա։ Դուրս է գալիս պապան ու Վանոյի հերը ժամանակին ընկերություն են արել ու պապան դատել է։ Այսինքն արանքում լուրջ բան է եղել։ Հա, այդ էլ կա, ուրիշ բան էլ կա, բայց ես չեմ ուզում այդ հարցի շուրջ խոսենք, խնդրում եմ, էլ հարցեր չտաս։ Այս քո լարվածությունը ցույց է տալիս, որ ինչ որ բան կա, ուրիշ չգիտեմ։ Ու ես կյանքում չեմ տեսել, որ դու սենց լարվես։ Ես ուղղակի չեմ հասկանում, ինչի է ձեզ հետաքրքրում այդ պատմությունը։ Ալեմ, ոնց որ մեր խոսակցությունը կիսատ է մնացել, Վանո։ Բայ ես էլ եմ այդ ասում։ Պետք է հանդիպենք, արի մի տեղ նստենք։ Այս ուրիշ բան խոսրում, ալեն ձեզ։ Շատ ժամանակ չունեմ, ընդհանրապես ուզում եմ երկու բառ խոսանք։ Լավ, տնից դուրս գամ կզանգեմ։ Այս ինձ հերթով գալու եք, սիրում հերթով կարգով։ Աշկեն, ես ինչ հանդիպում էր։ Շանտ, ես… Աշխեն։ Շանտ, ես… Աշխեն, կարո՞ղ եք ես հեռում սպասեմ։ Ես էլ հյութ եմ բերել մեր համար։ Ընկերուհիդա։ Կարծում եմ դեմ չեք լինի, չէ՞, եթե միասին քայլենք։ Շանտ, մի րոպե, դու… ես կարող եմ քիչ հեռվում սպասել, դուք հանգիստ խոսեք իրար հետ։ Կարող ես չշտապել։ Աշակ, լավ ես։ Նորմալ։ Ուղղակի տարօրինակ էր, ասիր գործեր ունեմ, շուտ դուրս եկար ու շուտ վերադարձար։
մտքերի մեջ ես, կարող բան է եղել։ Եղել ասե դա, բայց հետո կքննարկենք։ Չէ, հետո չէ, հիմա ասա, շատ անհանգիստ եմ, ինչ է եղել։ Սեդա ասեցի, հետո կխոսենք։ Արշակ։ Ինձ թվում է, ես կյանքիս դասեր չեմ քաղում։ Տարիներ անց նորից նույն բանը կրկնվում է ինձ հետ։ Չգիտեմ ինչ ես թույլ եմ տալիս, որ մարդիկ ինձ դավաճանեն, խապեն։ Չեմ կարող մարդկանց մեղադրել։ Եթե մի բանը մի քանի անգամ կատարվում է քո հետ, ուրեմն մեղքը քոնն է։ Կասես ինչ է կատարվում։ Հետո Սեդա, հետո։ Այնքան ուրախ եմ, որ քեզ տեսա։ Ամեն անգամ, երբ քեզ կարոտում եմ, ես այգին եմ գալիս։ Ու ոնց հասկացա, մենակ ես չեմ տենց։ Աշխենի ինչ դաշ չկա, դպրոց չկա, քեզ չեմ տեսնում։ Ինչքան պիտի ամեն ինչ սենց շարունակվի։ Ինձ որ դպրոցական չեմ, որ ամեն անգամ սենց թաքուն կամ պատահական հանդիպեմ քեզ։ Շանտ, այդքան էլ հարմար պահի չես եկել։ Ես հիմա Խոսրովի կնոջ հետ եմ։ Ու շատ անհարմար բան ստացվեց։ Ինչքան պիտի մեր հանդիպումները սենց շարունակվեն, Աշխեն։ Ինչ ես ուզում։ Ուզում ես, որ քեզ տեսնելուց չբարևեմ, չմոտենամ։ Ուզում ես ձևացնեմ, իբր մենք անծանոթներ ենք։ Սիրածս աղջկան տեսնեմ ու չտեսնելու տամ։ Շանթ, ես քեզ հասկանում եմ, բայց դու էլ ինձ հասկացի։ Մենք մեղք չենք գործում, Աշխեն։ Կարծում եմ, որ սիրելու մեջ վատ բան չկա։ Խոսրովի կիննա տեսել։ Վախենում ես։ Մտածում ես, որ կգնա Խոսրովին ամեն ինչ կպատմի։ Թող պատմի, ավելի լավ։ Ես Խոսրովի հետ կխոսամ, մենք իրար կհասկանանք։ Աշխեն, ինքը հետ քայլը ավելի լավ կընդունի, քան այն, որ իր մեջքի հետևում քո հետ հանդիպում եմ։ Մի տեսակ ճիշտ չի։ Շանթ, խնդրում եմ, հանկարծ տենց բան չանես։ Աշխեն, սենց վախենալով ինչքան։ Չես վախենում, որ մի օր ուրիշ ձև ու ուրիշ հանգամանքներում են իմանալու մեր հարաբերությունների մասին։ Ու այդ ժամանակ քո համար ավելի վատ է լինելու։ Ես եմ գլուխս կախելու քո ընտանիքի անդամների մոտ։ Եթե ձեր տուն չգամ, պիտի անպայման Խոսրովի հետ հանդիպեմ։ Ու կարծում եմ, այս հանդիպումն էլ պատահական չէր։ Շանթ, խնդրում եմ, եթե ինձ սիրում ես, մի քիչ էլ համբերի։ Ինձ մի քիչ ժամանակ տուր։ Մի երկու-երեք օր ու ես խոստանում եմ, որ ինքս ամեն ինչ Խոսրովին կասեմ։ Ուղղակի մենք հիմա նենց հարաբերությունների մեջ ենք, որ իրարից ոչ մի գաղտնիք չունենք։ Ու ստացվում է, որ ես անկեղծ չեմ իրա հետ։ Աշխեն… Շանթ, ընդամենը 3 օր, խնդրում եմ քեզ։ Աշխեն, էլի համոզում ես։ Խնդրում եմ։ Սենց կանգնելու ենք ստեղ, արևիտակ իրար հետ խոսանք։ Այս ընկերական հանդիպում չի, Վանո։ Ասա, ինչ կասկածներ ունես, ինչ գիտես։ Հա, ինչ անենք, ընկերական չի, ուրեմն կանգնաս խոսանք։ Խոսա, Վանո, ինչ գիտես։ Մի քիչ առաջ ուրիշ բան էիր ասում դրիվ։ Հա, ես ուզում եմ ասեմ, որ իրար հետ պիտի հասկանանք, թե ինչ ա եղել։ Ու իմ համար շատ ավելի կարևոր է, թե այդ կապը ով ա քանդել ու ոնց։ Դու տենց չէիր խոսում մի քիչ առաջ, լրիվ ուրիշ ձև էիր ասում։
Ուզում ես կրկնեմ քո բարերով։ Լսի Վանո, խոսքը հորս է վերաբերվում։ Իսկ եթե մի բան իմ հորն է վերաբերվում, իմ համար շատ կարևոր է։ Ես շատ լավ գիտեմ, թե ինչ եմ ասել։ Ես ասել եմ արի իրար հետ հասկանանք։ Դե խոսա, ինչ էիր ուզում ասեիր։ Հիմա ինչ ես ուզում ինձանից լսես։ Էլի եմ ասում, եթե մի բան իմ հորն է վերաբերվում, ես պետք է իմանամ, ինչ գիտես։ Խոսա, ինչ ես իմացել, որ ես չգիտեմ։